Մենք իրականացնում ենք ակցիա ի աջակցություն քաղբանտարկյալներին։ Մեր օրերում քաղբանտարկյալ դառնալը ցանկացած պահի, ցանկացած րոպեի հարց է։ Այս իշխանությունները իրականացնում են իրավական բեսպրեդել և ցանկացած պահի շինծու և հնարովի մեղադրանքներով ցանկացած մեկին կարող են ազատազրկել։ Ազատազրկել են Սամվել Կարապետյանին, ով 4 ամիսից ավել է գտնվում է ազատազրկման վայրում, 50 քննիչ զբաղվում է նրա գործով, բայց ընդամենը մեկ քննչական գործողություն են իրականացրել։ Ազատազրկել են Բագրատ Սրբազանին, ակնհայտ անվստահելի ձայնագրությունների հիման վրա, որի ամբողջական տարբերակը երբ լսում ես, տեսնում ես, որ խոսքը լրիվ ուրիշ բանի մասին է։ Քաղբանտարկյալ է, ազատազրկվել է Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը իր ըմբոստ հրապարակային խոսքի համար։ Ազատազրկվել են նաև մեր այլ պայքարի ընկերներ։ Այժմ ազատազրկման նոր ալիք է սկսել և իշխանությունների պատվերով իրենց քաղաքական հաճախորդի պասով Ոսկեհատ գյուղից հայր և որդի Ներսիսյաններին են սուտ մատնության զրպարտչանքի հիմքով կրկին ազատազրկել։ Եվ ուրեմն ազատություն քաղբանտարկյալներին։ Ազատություն! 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 Այս իշխանությունները կատարում են մի նոու-հաու, ստեղծել են քաղբանտարկյալության մի նոր կատեգորիա։ Երբ որ քարոզարշավի շրջանակներում լինում ենք տարբեր գյուղերում, Էջմիածին, բոլոր այն մարդիկ, ովքեր մեզ հետ շփվում են, նրանց նույնպես սպառնում են և հարկադրում են մնալ տանը։ Սպառնում են և հարկադրում են մնալ տանը այն մարդկանց, ովքեր մեր առաջիկա հանդիպումներում նույնպես կարող են մասնակցել և ներգրավել։ Այդ մարդիկ նույնպես յուրօրինակ քաղաքական բանտարկյալներ են, պարզապես հարկադրված են իրենց ազատազրկումը առանց դատարանի որոշման, առանց խափանման միջոց, ուղղակի իրականացնել իրենց տանը, մնալ տանը, չգալ հանդիպումների, որովհետև իշխանությունների համար ակնհայտ է, որ ընդդիմության, մասնավորապես Մայր Հայաստանի ակցիաները, հանդիպումները, քարոզարշավը մթնոլորտ են փոխում և քաղաքացիները տեսնում են այլընտրանք։ Այդ ամենը այլ բան, քան բեսպրեդել որակել անհնար է։ Դրա համար մենք ասում ենք. ոչ բեսպրեդելի, ոչ բեսպրեդելի, ոչ բեսպրեդելի։ Իսկ այդ բոլոր իրավական ախյորաները, պատվերները, այդ կամակատարությունը տարբեր իրավապահ կառույցների վերջնական դատումը կատարում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը։ Տիկնայք և պարոնայք դատախազներ, ոչ մի իշխանություն հավերժ չէ, ոչ մի քաղաքական ռեժիմ հավերժ չէ, ոչ մի քաղաքական հովանավոր հավերժ չէ։ Ժամանակները փոխվելու են, և դուք ամաչելու եք այդ պատվերները կատարելու համար։ Ուրեմն ամոթ բոլոր պատվեր կատարողներին։ Ամոթ, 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 ամոթ։ Հարգելի հայրենակիցներ, ակնհայտ է, որ քաղաքական հետապնդման են ենթարկվում այս իշխանության բոլոր ընդդիմախոսները, Դրա համար էլ կալանավորում են սրբազանների, քահանաների, համայնքապետերի, հասարակական և քաղաքական գործիչների, նրանց նկատմամբ քրեական գործեր են հարուցում։ Կեղծ հոդվածների և փոքրիկ մատնիչների միջոցով կաթողիկոսի հարազատներին են կալանավորում։ Բայց այս իշխանությունները իրենց նպատակին չեն կարողանալու հասնել, որովհետև իրենք ավարտելու են ճիշտ այնպես, ինչպես որ ավարտել են բոլոր այն բռնապետերը, ովքեր փորձել են իրենց երկրում բռնապետություն հաստատել։ Շատ հեռու չգնանք, նորօրինակ մեր հարևան Վրաստանի տխրահռչակ նախագահ Սաակաշվիլին։ Ակնհայտ է նաև, որ այս իշխանությունները ժողովրդավարության հետ որևէ առնչություն չունեն, և այդ ժողովրդավարության բաստիոն կոչված այդ կեղծ թեզը ընդամենը փուչիկ էր, որ շատ արագ պայթեց, ինչպես որ պայթեց նրանց մյուս բոլոր կեղծ թեզերն ու հայտարարությունները և խոստումները։ Բայց այս սրանց հետ ամեն ինչ պարզ է։ Ինձ ավելի շատ հետաքրքրում է, թե ուր են այն միջազգային կազմակերպությունները, ովքեր կոչված են զբաղվելու մարդու իրավունքներով, ովքեր իբրև թե պաշտպանում են ժողովրդավարությունը։ Ինչու են նրանք խուլ և համր դառնում, երբ խոսքը վերաբերում է Նիկոլ Փաշինյանի և նրա իշխանության ապօրինություններին և բռնաճնշումներին։ Ինչու են նրանք խտրական մոտեցում ցուցաբերում։ Կամ ուր են այն տեղական տնաբույծ իրավապաշտպանները, ովքեր ճտիկով միանում են և հետո ճտիկով անջատվում։ Ինչու նրանք ծպտուն չեն հանում, ինչու են համր ձուկ դառել։ Այս ամենը գալիս է ապացուցելու, որ իրականում նրանց համար մարդու իրավունքների պաշտպանությունը և ժողովրդավարությունը ընդամենը բիզնես է, փող աշխատելու միջոց, այլ ոչ թե համոզմունք, գաղափարախոսություն և այլն, և այլն։ Այդ ճղճիմ և այդ ճռճռան լոզունգները, որ իրենք հայտարարում են, թե իբր մարդու իրավունքների պաշտպաններ են կամ ժողովրդավարության ջատագովներ են։ Հարգելի հայրենակիցներ, այս ամենի վերջը դնելու միակ տարբերակը Նիկոլ Փաշինյանի իշխանությունից ազատվելն է։ Իսկ դրա համար շատ լավ հնարավորություն կա Վաղարշապատում։ Վաղարշապատի ընտրությունները կարող են նախերգանք դառնալ համապետական մասշտաբով իշխանափոխություն իրականացնելու համար։ Հետևաբար, վաղարշապատցիները պետք է շատ լուրջ վերաբերվեն իրենց քվեին, չափազանց կարևորեն իրենց քվեն և իրենց մասնակցությունը քվեարկությանը, գնան քվեարկեն և հասկանան, որ իրենք նպաստում են ոչ միայն տեղական մակարդակով բարեփոխումներին, այլ ընդհանրապես համապետական մասշտաբով փոփոխություններին։ Իսկ իրավապահ մարմիններին ես կոչ եմ անում, որպեսզի Նիկոլ Փաշինյանի ձեռքին գործիք չդառնան։ Միջազգային կազմակերպությունները նրան ասում են՝ դե լավ, ծաղրածու է, բայց մեր ծաղրածուն է։ Իսկ դուք ինչի՞ եք այդ ծաղրածուի ձեռքին գործիք դառնում։ Ամոթ է պարզապես։ Ամոթ։ Ամոթ, ամոթ, ամոթ։ Հայաստանում այսօր բռնապետություն է հաստատվել։ Մեկ շնչի ընկնող բանտարկյալների քանակով գուցե մենք արդեն առաջատար երկրներից մեկն ենք։ Վախնալսում եմ բոլորին, ովքեր զբաղվում են քաղաքականությամբ, ովքեր մասնակցում են ընտրություններին։ Վախնալսում եմ զուգարաններում, լողասենյակներում, տանը, աշխատավայրերում համակարգիչները, հեռախոսները և վարչապետի հրահանգով դրանք տարածում են սոցիալական կայքերում։ Գալու է օրը, այդ բոլոր անօրինականությունների համար պատասխան են տալու այն մարդիկ, որոնք կատարել են անօրինական հրահանգները։ Մենք չենք մոռացել այն օրը, երբ որ վարչապետի հրահանգով շրջափակում էին դատարանները և ծեծում դատավորներին, երբ որ վարչապետի հրահանգով մարդկանց ասֆալտին պառկացնում էին և վարչապետի հրահանգով այդ նկարները տարածում են սոցիալական ցանցերում։ Մենք այդ ամենը հիշում ենք, մենք դրանց ետևից գալու ենք և բոլոր այդ մարդիկ կրելու են իրենց պատասխանատվությունը, կրելու են պատասխանատվությունը նաև Սահմանադրական դատարանի անօրինական անցումների համար, երբ որ կազմը անօրինական կերպով փոխում էին, այն դատավորներին, որտեղ բանտեր էին նրանց նստացնում, իրենց խղճի համաձայն վճիռները կայացնելու համար։ Մենք գալու ենք բոլոր նրանց հետևից, ովքեր այս շենքում նստած եւ նաեւ մյուս շենքերում նստած անօրինական անցումներ են իրականացրել։ Անուն առ անուն մենք ձեզ բոլորին հիշում ենք, անուն առ անուն դա գրանցում ենք։ Վստահ եղեք, դուք դրա պատասխանը տալու եք։ Մեր հանրությանն եմ ես կոչով դիմում, մեր հանրությունը պետք է հասկանա, որ այս բռնատիրությունը չի վերաբերում միայն նրանց, ովքեր զբաղվում են քաղաքականությամբ։ Այսօր դա վերաբերում է գյուղապետներին ընդդիմադիր, քաղաքապետներին ընդդիմադիր, ընդդիմադիր ցուցակներում հայտնված մարդկանց։ Վաղը գալու են արդեն նաև ձեր բոլորի հետևից, երբ որ բռնատիրական մեքենան սկսում է աշխատել, այդ մեքենան նոր զոհեր է պահանջում։ Մենք դա տեսել ենք Հիտլերի ժամանակ, մենք դա տեսել ենք Չիլիում, մենք դա տեսել ենք Ստալինի ժամանակներում։ Այդ մեքենան կանգնացնելը շատ դժվար է։ Ես կոչ եմ անում մեր երկրի քաղաքացիներին հասկանալ, որ իշխանությունը պատկանում է իրենց, եւ իրենց որոշումն է, որոշման միջոցով է այս ամենը փոխվելու։ Ընտրություններին մասնակցեք եւ Վաղարշապատում, եւ մյուս տարի Հայաստանում, որովհետեւ դուք եք որոշելու Հայաստանում լինելու է օրինական իշխանություն, թե բռնատիրությունը գնալով ավելի է խորանալու։ Ազատություն քաղբանտարկյալների։ Ազատություն։ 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 Տիկնայք եւ պարոնայք դատախազներ, մեր գործընկերները համապարփակ անդրադարձան այն դժնդակ, այն անպատվաբեր իրավիճակին, որում հայտնվել է մեր երկիրը, եւ հատկապես դուք, որպես իրավակարգի պատասխանատուներ։ Եթե այս փուլում խոսքը գնում է բռնատիրական իրավական համակարգի գործիքը կամակատարը լինելու մասին, դուք ի՞նչ ա, չեք նայում դրա խոսքը։ Վստահ եմ, շատ լավ են նայում եք, շատ լավ տեսնում եք, որ մեր երկրի ճակերտավոր վայ ղեկավարությունը այս պահին ինչ արտաքին պատվերներ է իրականացնում։ Ձեր լռելյայն եւ գլխահակ այս կամակատար իրավիճակի բերումով, եթե նա հաջողի, դուք վաղը մյուս օրը, երբ որ նա կփորձի ոտնձգել մեր անկախության հռչակագրի նկատմամբ, մեր սահմանադրության նկատմամբ, մեր օրենսդրության նկատմամբ, դուք վաղը մյուս օրը Նիկոլ Փաշինյանի ձեռով կարող է նաև թուրքի պատվեր կատարել։ Ասում ենք առանց չափազանցության, քանի որ նա ծնկի է եկել Ալիևի ու Էրդողանի առջև, նրա բոլոր դիրեկտիվաները գալիս են Բաքվից ու Անկարայից, նրա բոլոր հրահանգները բխելու են այդ դիրեկտիվաներից։ Դուք վաղը մյուս օրը կարող է նաև պատվերներ ստանաք Արցախյան գոյամարտի ժամանակ սխրանքներ գործած տարբեր ռազմական ու քաղաքական գործիչներին քրեական հետապնդման ենթարկելու վերաբերյալ։ Դուք շատ աբսուրդ պատվերներ կարող եք ստանալ, որոնց մասին նախկինում եթե ձեզ ասեի, ձեր աչքերը կկլորանային։ Բայց նաև ձեր այս կամակատար լինելու, այս ամեն ինչին համապատասխանատու լինելու համաչափ արդյունքում օր օրի ավելի սյուրռեալիստական հրահանգներ եք դուք ստանալու։ Այնպես որ տիկնայք եւ պարոնայք դատախազության աշխատակիցներ, այս տեմպերով շարունակելու դեպքում ընտրությունը ձերն է։ Կամ ձեր մեջ արժանապատվություն եք գտնում եւ վեր եք կանգնում այդ ամեն ինչից, կամ դուք լինելու եք այն պատասխանատվության տիրույթում, որին առաջիկայում ենթարկվելու է այս քաղաքական իշխանությունը։ Խոսքս ուզում եմ ուղղել քաղաքական գործերով ներգրավված դատախազներին, քննիչներին եւ դատավորներին, որոնք աշխատել են ի օգուտ թուրքին ծառայող Նիկոլ Փաշինյանի։ Երբ որ դուք ստացել եք իրավաբանական կրթություն, դրա նպատակը այն է եղել, որ դուք ծառայեք օրենքին, որ մենք բոլորս ապրենք օրինական երկրում եւ որ մեր բոլորի երեխաները իմանան, որ օրենքը բոլորի համար է եւ ամենից վեր է։ հարգելի եւ ոչ այդքան հարգելի դատախազներ, երբ որ դուք թուրքին ծառայող Նիկոլի հրամանով ձերբակալում եք եւ տանում եք բանտ արդար, արդարամիտ եւ օրինապաշտ Հայաստանի քաղաքացիներին, դրանից հետո դուք ձեզ չհամոզեք, որ դուք տուն եք պահում, դուք տներ եք քանդում, թուրքական կեղտոտ ձեռքերով մտնում եք հայկական օջախներ, երեխաներին թողում եք առանց իրանց ծնողների։ Պղծությունը այնքան է սահմանը կորցրել, որ կանանց եք նաև կալանավորում, առանց որևէ իրական իրավական պատճառի։ Սա ձեզ որևէ կերպ երբևիցե ոչ ոք չի կարողանալու արդարացնել։ Դուք հանցագործներ եք եւ դուք չեք ծառայում Հայաստանի Հանրապետությանը եւ չեք ծառայում Հայաստանի Հանրապետության օրենքին։ Դուք թուրքի կամակատարի կամակատար եք։ Ձեզանից ավելի ներքև ես չեմ պատկերացնում իրավական համակարգը Հայաստանի Հանրապետության ոնց կարող է գնալ։ Ես իմ օրինակով եմ ասում, ձեր կեղտոտ ձեռքերը մտել են իմ տուն, մտել են բազում հայկական ընտանիքներ, եւ իմացեք, ձեր երեխաները ձեր պես չեն լինելու։ Իրանք մեծանալու են արդար Հայաստանում, բայց իրենք ցավոք սրտի իմանալու են, որ իրենց ծնողները ծառայել են թուրքերին։ Աշխատավարձի, կաշկանդվածության եւ այլ եւ այլ պատճառների պատճառով դուք այսօր դարձել եք հանցագործներ, եւ այդ ամոթի պիտակը երբևիցե այդ դաջվածքը չի անցնելու ձեր ճակատներից։ Շնորհակալություն։ Ամփոփելով մեր ակցիան, հերթական անգամ ձեզ հիշեցնում ենք, դուք ապրում եք Հայաստանի Հանրապետությունում, կրում եք Հայաստանի քաղաքացու անձնագիր եւ պատասխանատվության ինստիտուտը դեռ ոչ մեկը չի չեղարկել։ Մարդկային, բարոյական, պաշտոնեական, քաղաքական եւ ինչու ոչ նաև տիեզերական։ Այնպես որ մենք վերջին անգամ փորձում ենք ձեզ սթափության կոչ անել եւ անգամից արատավոր ճանապարհի կեսից ետ կանգնելը շանս է տալու, որ դուք մի փոքր շտկեք այն, ինչ որ թույլ եք տվել իշխանության պատվերով։ Դրա համար այն քաղբանտարկյալները, ովքեր այսօր բանտերում մաքառում են ազատ, անկախ, արժանապատիվ, ինքնիշխան Հայաստանի համար, նրանք լույսի ջահակիրներ են, ովքեր լինելու են Հայաստանի ապագա կերտողները։ Դրա համար նորից մեկ անգամ ևս ազատ։